Այսօր Երևանի ժամանում ԵԱԿ նախագահ Միրոսլավ Լայչակը երկօրյա այցի ընթացքում դիվանագետը հանդիպելու է երկրի բարձրագույն ղեկավարության հետ։ Ի թիվս բազմաթիվ հարցերի օրակարգում նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման թեման է։ Արտգործնախարարության խոսնակ Աննա Նախդալյանը լուրերին հայտնեց, վաղը նախատեսվում է Լայչակ Մնացականյան համատեղ մամուլի ասուլիսը։ ԵԱԿ նախագահությունը հունվարի 1-ից 1 տարի ժամկետով պատկանում է Սլովակիային։ ԵԱԿ նախագահի պաշտոնում Միրոսլավ Լայչակը անցած շաբաթ Բաքվում էր։ Հենց այնտեղ մարտի 5-ին կայացած մամուլի ասուլիսի ժամանակ Սլովակիայի արտաքին գերատեսչության ղեկավարը հայտարարել էր. Երևան է գալու իր հետ բերելով կարգավորման համար մի քանի գաղափարներ։ Թե ինչի մասին է խոսքը, Լայչակը պակագծերը չէր բացել, փոխարենը շեշտել էր. Մանակցությունների համար ԵԱԿ Մինսկի խումբը հանդիսանում է միակ ձևաչափը, և այդ ձևաչափի ցանկացած փոփոխություն պետք է համաձայնեցվի հակառակ կողմի հետ։ Ուշագրավ է նաև, որ Բաքվում կայացած հանդիպումների ընթացքում նախագահ Ալիևը եվրոպացի դիվանագետին դժգոհել էր, թե Երևանը լուրջ ցանկություն չունի առարկայական բանակցություն բարելու համար և ամեն կերպ փորձում է խոչընդոտել գործընթացին։ Իսկ արտգործնախարար Մամեդիարովը ԵԱԿ նախագահին դիմել էր խնդրանքով. «Երևանում հարցրեք, ժողովրդին խաղաղության ենք նախապատրաստում, թե այլ ճանապարհ ենք ընտրում»։ Բաքվից հնչող հարցերը մինչև պաշտոնական Երևանին ուղելը Լայչակը այցից առաջ հարցազրույց է տվել Մեդիամաքս գործակալությանը։ Պատասխանելով հարցին, ինչպես կարելի է գործնականում ժողովուրդների նախապատրաստել խաղաղության, երբ Ադրբեջանում տասնամյակներ շարունակ հակահայկական քարոշչություն է տարվում, նա նշել է. «Իլերում են կայուն հրադադարի, մենք կոչ ենք անում բոլոր կողմերին նվազեցնել հռետորաբանությունը և աշխատել խաղաղության համար հեռանկարներ ստեղծելու ուղղությամբ. Հարավային Կովկասի ժողովուրդներն արժանի են խաղաղության. Հայերը և ադրբեջանցիները որպես հարևաններ ապրելու երկարատև պատմություն ունեն. Մենք ողջունում ենք հաշտեցման ուղղված անկեղծ ջանքերը, անցյալին բախվելն ու ապագան միասին քննարկելը. Հակամարտության կարգավորման համընդգրկուն մոտեցման շրջանակում մենք բոլորս դերակատարություն ունենք ժողովուրդներին խաղաղության պատրաստելու համար. Ներառական մոտեցումը հատկապես կարևոր է երկարատև և ձգվող հակամարտությունների պարագայում. Կայուն խաղաղությունը մեկ օրում չի հաստատվում»։ Լայչակի այցը Երևան համընկնում է Ադրբեջանում մեկնարկած լայնածավալ զորավարժությունների հետ։ Դրանցում ներգրաված են մինչև 10,000 զինվորներ, 500 հրասայլ, 300 միավոր հրթիռահրետանային համակարգեր, օդուշ և ծանր զինտեխնիկա։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, զինվորները հարձակողական ծրագիր են իրագործելու, փորձելով խոցել պայմանական հակառակորդին մի քանի ուղությամբ։ Նշվում է նաև, որ այս զորավարժությունների ընթացքում օգտագործվելու են նաև վերջին տարիներին ձեռք բերված նոր զինատեսակները։ Հատկանշական է նաև այն, որ Լայչակի պաշտոնավարման ժամանակ Սլովակիան աչքի ընկել Ադրբեջանի հետ ռազմական գործակցությամբ։ Դեռ 2018-ի աշնանը տեղական լրատվամիջոցները պարզել էին, Եվրամիության անդամ Սլովակիան չեխական արտադրության մահաբեր զենքը հասցրել է Բաքու Իսրայելի տարածքով։ Անուշ Մուրադյան, լուրեր։